Գրավոր կդիմեք, ձեր կառավարությունը գրավոր կպատասխանի։ Ղավան Վարդանյանից հետո Գեգամ Նազարյան, համեցեք, պարոն Նազարյան։ Լրություն դալիճում։ Իսկ էքե։ Խնջեմ, պարոն Նազարյան, ձեր ժամանակն է։ Երկու շաբաթ այստեղ, առաջ այստեղ, այս նույն դալիճում ենք հանդիպում էինք ամհետ կորած տղերքի Եղերի գերության մեջ գտող տղաների մոտ 50 ծնողների հետ այս հանդիպման ժամանակ մենք բոլորս արցանագրեցինք որ միչև հիմա նույնիսկ միջ գերատեսչական հանձնաժողով անգամ մի կողքին ոչ միջ գերատեսչական հանձնարհ հանձնաժողով չկա որը զբաղվի ան այդ կորած տղաների հարցերով մենք երկու շափ հատ է անցել կարծես կրկին չկա այդ հանձնաշողովը եւ ամհեդ կորացների տղաների ծնողները նույն պատերին ու պատնեշներին են բախվում հիմա ի՞նչն է պատճառը որ այս ամիսների ընթացքում լուրջ մարմին չստեղծվեց ամհեդ կորացների <\text{խնդրով զբաղվելու} > եւ հետո գուցե պատճառը նաե որ այդ տղաները, այդ տղաների ծնողները խանգարում են որ գունագեղ շոուները ավելի շատ լինեն։ Միթե ես այս հartsը դեռ ժամանակ ունեմ ասելու։ Միթե այս իրավիճակում երբ որ ունենք գերիներ, ունենք անհետ կորած տղաներ, երբ ablurում ունենք <th>մշիրիմներ, այս իրավիճակում։ Միթե ավելի ան տունելի ձև չկար անկախության օրը նշելու կամ փայտով տղերքի ծնողների սիրտը փորփրել ներ գունագեղ շոու, որը նվիրված է զոհված տղերքով։ Միգուցե այդ խնդիրներով զբաղվելու փոխարեն անհետ կորածների հարցերով հանրահայտով ստերցեցինք 2 միլիոնն էլ հատկացնեինք, որ ավելի լավ զբաղվեն։ Շնորհակալություն։ Հարցին պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, խնդրեմ, պան Վարչապետ, համեցեք։ Շնորհակալ եմ, պան Նազարն հարցի համար։ Նախ ուզում եմ ասել, որ ես ինքս եմ կսել վերջին ամիսներին տասնյակից ավել հանդիպումներ եմ ունեցել անհետ կորածների հարազատների հետ, այդ հանդիպումները մենք չեն գլուսաբանել։ Եվ ուզում եմ ասել, որ անհետ կորածների հարցով զբաղվող մարմին կա, եւ ես անհետ կորածների հารաշատներին ասել եմ, որ ես ինքս եմ այդ հարցերը համակարգում, եւ մեր պետական մարմինները ամենաբարձր մակարդակով զբաղվում են այդ հարցով։ mm -hmm. Ես և, եւ բոլոր հնարավոր միջոցները իրագործվում են Հիմնական հարցադրումը, որ արվում է հետևյալն է, որ այս կան ժամանակ է անցել եւ մենք լուրջ ունենք անհետ գտնվելու վայրը անհայտ մեր զինվորների մասին։ Հենց իրավիճակի <và> բարդությունն ու <và> առանձնատկությունը դրանումն է, որ հենց լուրջ ունենալու պատճառով է, որ տվյալ դեպքում մենք օգտագործում ենք այդ կապակցությունը այդ ցավալի բարակապակցու։ Ինչ վերաբերվում է գունահ գ եւ անկախության որվան նվիրված միջոցառումներին, ես նախ ուզում եմ ներողություն խնդրել բոլոր այն մարդկանցից, ում զգացմունքները որևէ կերպ մ, վիրավորել կամ խոցել եմ նման ձևակերպմամբ։ Այս հասել եմ, որ մեր տրամադրությունը ցավոք սրտի տոնական չէ, բայց նաև կա այլ խնդիր։ Հայաստանի Հանրապետությունը 30 տարեկան է, եւ եթե մենք այդ միջոցառումը անենք Հայաստանի Հանրապետության դրոշներով, իսկ պետական տոնը պետք է լնի դրոշներով, ապա ցեկ մեր դրոշի գույները շատ վառ գույներ են։ Եվ ես չեմ կարծում, թե մենք բիտի չեղարկենք դրոշի գույները բայց ես ուզում եմ ասել որ նախատեսվող միջոցառման առանցքը հենց մեր նահատակների հիշատակի ընդգծումն է եւ ուզում եմ ասել որ նախատեսվում է որ, որ սեպտեմբերի 21-ին հայտարվելու է հաստանի անկախության եւ արցախյան 3 պատերազմներում եւ ընդհանրապես պատերազմից դուրս մարտական հերթապահության ընթացքում իրենց կյանքը զոհած մեր եղբայրների եւ քույրերի հաշտակը հավերժացնող մի մասշտաբային նախագծի մեկնարքի mass-ին, որի շուրջ մենք աշխատանքային քննարկումներ իրականացնում ենք արդեն շուրջ 6 ամիս։ Ներողություն խնդրելով նաեւ ձեզնից պիտի մի այսպեսի ցավալի փաստ արձանագրեմ Հայաստանի Հանրապետության անկախության որևէ տոնակատարություն մենք չենք ունեցել 30 տարվա պատմության մեջ երբոր մենք չունենանք անհետ կորածներ երբոր մենք չունենանք ثار շիրիմներ երրաբլուրում նո հնարավոր ասենք մի տարի չնայած, չնայած ես գործնականում, գործնականում անկախությամբ ողջ ընթացքում մեն, մենք ունեցել ենք զոհեր։ Ես ճիշտ է հիմա չեմ ցույցել այդ փաստը, որպեսզի ասեմ, բայց մենք գիտենք, որ նաև հրադադարից հետո անընդհատ զինվորներ են զոհվել ոչ միայն պատերազմական պայմաններում, այլև մարտական հերթապահության ընթացքում։ Եվ դիլեման հետեւյալն է՝ նա թե արդյոք մենք պիտի ընդգծենք հայաստանի անկախության տարեդարձը եւ ուզում եմ ասել, որ իմ ասացի առանցքային փիլիսոփայությունը այն է, որ իմ ողնալմամբ մեր բոլոր նահատակները անցել են, որ հայաստանի հարաբերությունը ապրի։ Ես այսպես եմ ողնալում եւ կարծում եմ, որ ça պիտի լինի են զողությունների megenabanutuna, որոնք մենք ունեցել ենք, որ հայ ժողովուրդը եւ Հայաստանի հարաբերական քաղաքացիները եւ կոնկրետ ընտանիքներ ունեցել են, շնորհակալ։ Արձագանք։ Ես ուզում եմ շեշտել, որ մասնավոր հանդիպումները միջգերատեսչական կամ այլ հանձնաժողովի աշխատանքին չեմ փոխարինում։ Ես ուզում եմ հստակություն մցվի դա այդ ո՞ր հանձնաժողովն է ո՞ր մարմինն է որ շեշտում է որ զբաղում է անդ կորաստղերքի խնդիրներով որ ինչպես նշեց այդ նույն հանդիպման ժամանակ պաշտպանության նախարարությունում այդ տղերքի արցོས་զբաղող պաշտոնյան որ Մեգրից Վերա որ տղեն մի տղեականքի համաստիված հասնում են ախարություն տղեական կստանալու համար, բայց մարմին էս ամիսներին ինչով է զբաղվում, որ գոնե այդ հարցին հարցերին էլ չի անդրադառձել։ Ինչ վերաբերվում է այդ ը զոհված տղերքին անկախությանը։ Իհարկե անկախության օրը պարտադիր պետք է նշվի, իհարկե պետք է նշվի, բայց ոչ գունագեղ շոուով մեր տղերքը սիրում էին այս երկիրը, սիրում են այս երկիրը, զոհվել են այս երկրի համար ոչ թե նրա համար, որ իրենց հաշտակը ցինիզմով հարգեն, այլ որ գոնե դրանից հետո սթափվենք ու փոխվեն, գոնե մենք փոխվենք, բոլորս, յուրաքանչյուրս։ Այդ տղերքին հագից թողեք, այդ տղերքի հոգիները հիմա այլ ես վերևից մեզ են նայում նայեմ ես ու հետո մեր բոլորի դատավորներն են լինելու մի օկտագորցեք ոչ առաջին աշխարհա արցախյան պատերազմի ոչ երկրորդ ոչ էս պատերազմի ծղերքի անունները ու ագի եկեք զբաղվենք այդ ծղերքի այդ ծղերքի ծնողների հարցերով ու է դեռ ուրս չէ ես ասում եմ ամսի 21-ից դեռ օրեր կան եկեք այն որ ասում քառապիշների ցը թափեք հայտարարեք որ ամբողջովին փոխվում է ձևաչափը հնչելու է իմ գոնե միայն սիմֆոնիկ հյաճտություն եւ ու վերջ ու, ու վերջ ավարտում ավարդ, եմ ավարտում եմ 알ենջան ավարտում եմ պատបានեր չեմ ասում չե պատបានի ժամանակը հա ժամանակը գիտեմ ավարտ եք սպասում խնդրեմ ավարտում եմ ուղակի սթափության կոճ եւ էս կամբան, էսքանով ավարտենք ու խնդրում եմ հստակություն այդ ո՞ր մարմինն է որ բոլորը իմանան այդ մարմնի գույցը։ Շնորհակալություն, պարոն Ազար։ Պարոն Ազար, պիտի նկատեմ, որ այն ամենայնիվ Ձեր ասած դեպքում գերիների անհետ կորածների հարցերով զբաղող հանձնաժողովը չէ որ պետք է զբաղվեր, որտեղ վիրավոր զինվորին տեղեկանք տալը այն ամենայնիվ մեկ այլ գործառույթ է եւ դա կարծում եմ առանձին հարց է, ինչի չի նշանակում, թե ես <iences> Հերքում եմ, որ կարող է դա վիճակ լինել եւ ձեր հարցադրման լեգիտիմությունը որեւէ կերպ կասկածի տակ եմ դնում։ Ես ուզում եմ ասել, որ ի սկզբանե միջոցառումը նախատեսված է եղել հենց այս տranվանությամբ եւ եթե ուշադրություն եք դարձրել, միջոցառումը կոչվում է երկու տողունի առանձին անկախ եւ հայրենիքից հետ։ Հայրենիքից հետը Հովանես Թումանյանի հայտնի բանաստեղծության վերնագրն է որն ագրել է 1915 թվականին։ Եվ եթե մենք հիշենք այդ բանաստեղծության تۆղերը, բովանդակությունը, ըստ էության մեր այսօրվա մտածումը լիարժեք կամ չգիտեմ ինչքանով հաջող փորձ է անում հենց Հովանես Թումանյանի հայրենիքից հետ բանաստեղծության տրամաբանությունը դնել մեր այսօրվա տեսլականի հիմքում։ Երբ որ այդ բանաստեղծության առաջին քառատողը խարադո, չէ առաջին տուն ավարտվում է սարկված հայրենիք, զրկված հայրենիք, հետո որფი հայրենիք, որფი հայրենիք, հետո լույսի հայրենիք, հույսի հայրենիք, հետո իմնոր հայրենիք, հզոր հայրենիք։ Այսինքն եւ եվ... սա ընդ્રા անբանությունն է, որ մենք փորձում ենք դնել մեր այսօրվա գործողությունների հիմքում եւ իհարկե մեր խոնարումը, մեր հարգանքը նաեւ պիտի արտահայտվի այնպես։ Դուք ճիշտ եք ասում, որ մենք պետք է այնու ամենայնիվ փոխենք այն տราանվանությունը, որով անցնալու ենք ինքներս մեզ, որով անցնալու ենք մեր երկիրը, որով անցնալու ենք մեր անելիքը եւ որով անցնալու ենք մեր պարտավորությունները, մեր նահատակների առաջ եւ իմ megennabanությունն այն է, որ նահատակները ընկեն, որ Հայաստանի Հանրապետությունը ապրի, որ Արցախը ապրի։ Եվ և, եւ կներեք ժամը քանի որ թեման մի քիչ այլ տրամաբանություն ստացավ ես ուզում եմ հենց Հովանես Թումանյանի խոսքերով արձագանքել ձեր ասածին եւ այդ բանաստեղծության մեջ ասվում է որ բայց հին ու նոր քովերքերով կանգնած ես դու կենթանի կանգնած խորուն խորթավոր ճամփին նորի ու հնի Հառաջանքով սրտի խորքից խոսքես խոսում Աստծո հետ ու խորհում ես օրին հորդ տանջանքներում ճարաղետ խորհում ես դու ին մեծ խոսքը որ պիտասես աշխարհին եւ պիտդառնաս այն երկիրը որ ծկտում է մեր հոգին հույսի հայրենիք լույսի հայրենիք շնորհակալ եմ շնորհակալում